Ինչ նշանակություն ունի եկեղեցին հայ ժողովրդի համար և ինչպես եք վերաբերվում եկեղեցու հանդեպ իշխանությունների հալածական վերաբերմունքին ու հարձակումներին։ Շատ վատ։ Թշնամիներ են հայ ազգի։ Ամեն տեղ էլ խնդիր կա, բայց կարելի է բարեկամաբար, մարդասիրաբար, ազգովի լուծել տենց հարցերը։ Հարցը չկա, որ չլուծվի, բայց ոչ այդ մեթոդներով, որ այսօր իշխանությունը գործադրում է։ Եկեղեցին հայ ազգի հիմնաքարն է։ Նրա շուրջն ենք մենք համախմբվում։ Եվ այս վերաբերմունքը ինչի կհանգեցնի։ Կործանման։ Ամբողջ այս հոգևոր կյանքը, որ ապրել է 1700 տարի, իհարկե առաջնակարգ տեր է եղել։ Ինձ թվում է, այդ հոգևորականը ինչ էլ ասի, ինչ էլ անի, դա իր կարծիքն է։ Բա մարդ իր սեփական կարծիքը չունենա և հատկապես հոգևորականը, բայց ժողովրդի դարդով ապրող մարդ է, հոգևոր կյանքով ապրող մարդ է, այսինքն նրա կյանքը արդեն երկակի է, ոչ միայն հոգևոր, այլ նաև ժողովուրդը ինչպես ապրում է, նա պետք է դատողություններ անի, թե չէ, և դատողության համար դատել, ինձ թվում է, աբստրակտ մտածելակերպ է, ոչ իրական։ Այդպես բան ինձ թվում է չի կարելի անել հոգևորականը, նա պետք է ասի էլ, խոսի էլ, իր դատողությունները բարձրաձայն ասի պետք է։ Ու դատողության հետևին հանցագործություն փնտրել, ես նորմալ մտածելակերպ չի։ Եկեղեցին կա ու պիտի լինի։ Միշտ էլ եկեղեցին հայ ժողովրդի համար առաջին տեղում ա եղել։ Եկեղեցին մեզ համար մեծ նշանակություն ունի, որպես հայ քրիստոնյա։ Գոյություն ունեն արժեքներ, որով որ ազգը կա, կլինի, ու դրանց առաջին տեղում հենց եկեղեցին է մեր ընտանիքի համար։ Եվ յուրաքանչյուր հայ ընտանիք, որ իսկապես հայ ընտանիք է, պետք է այդ արժեքները երբեք չմոռանա։ Սրբությունն ա դա մեր, առանց եկեղեցու հայ ազգը չի կարող ապրի։ Ամեն նեղին եկեղեցին բոլորիս հարեհասա, թե զինվորներին, թե տկարներին, թե ամբողջ Հայաստանին։ Իզուր են եկեղեցուն, չգիտեմ, անշնորհքություն պետք չի անել։ Եկեղեցին մեր հավատն ա, մեր հույսն ա, մեր սերն ա, մեր մաքրությունն ա, մեր ընտանիքի ամրությունն ա, ոնց բացատրեմ, սիրելիս։ Սխալ են անում, որ ապուշ բաներ են ավել պակաս խոսում։ Պետք չի շատ բացվել, բայց եկեղեցին մեր ընտանիքն ա, մեր տունն ա, մեր հանգրվանն ա, ոնց բացատրեմ, առանց եկեղեցու մարդը, հայ ազգը չի կարող ապրել։ Եկեղեցին մեր հայերի համար սրբություն է, որը որ հավատքով ենք մոտենում մեր սրբությանը։ Իհարկե, այսօրվա իրավիճակը գնահատում եմ շատ բացասական, եկեղեցու նկատմամբ, կարելի ասել, թրքության են տանում, չգիտեմ, չեմ ընդունում այս իրավիճակը։ Մեր քրիստոնեությունը չպիտի այսպես ոտնահարվի, ինչպես հիմա անում են մեր իշխանությունները։ Եթե դեմ են ելնում եկեղեցու, պիտի պատերազմ լինի հոգևորականների միջոցով։ Եկեղեցուն բոլոր քրիստոնյաների համար, նու ոնց որ ասեմ, շունչն ա, առանց եկեղեցու մենք չենք կարող ապրել։ Եկեղեցու դեմ ոչ մի բան չի կարելի գնալ, Աստծու դեմ չի կարելի գնալ։ Դա իրանց մեջի կռիվներն ա, չի կարելի։ Աստծու դեմ դա սխալ բան ա, դա մեղք ա։